Քասախ համայնքի ղեկավարի կողմից չարաշահումներ կատարելու գործով մեղադրանք առաջադրվել եւս 8 անձի քնչական կոմիտե։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում Քասախ համայնքի ղեկավարի կողմից չարաշահումներ կատարելու դեպքի արդիվ քննվող քրեական գործի շրջանակներում իրականացված մեծածավալ քնչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքում պարզվել են էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ, չարաշահումների կատարման մեխանիզմը, պետությանը եւ համայնքին պատճառված վնասի չափը, համայնքի ղեկավարին օժանդակած անձանց շրջանակը, որոնց գործողություններին տրվել են քրեա իրավական գնահատականներ։ Այս մասին տեղեկանում ենք քնչական կոմիտեից։ Ձեռքբերված ապացույցների համակցությամբ պարզվել եւ հիմնավորվել է, որ Կոտայքի մարզի Քասախ համայնքի ղեկավարը 1996 թվականից զբաղեցնելով հիշյալ պաշտոնը, խմբային շահերից ելնելով, պաշտոնյական կեղծիքներ կատարելով, պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով օտարել է փաստացի գերեզմանոցներով ծանրաբեռնված հողատարածքը, ինչպես նաեւ շահադիտական նպատակով համայնքապետարանի աշխատակիցներից եւ ավականու անդամներից բաղկացած աճուրդային հանձնաժողովի անդամների օժանդակ պաշտոնյական կեղծիքներ կատարելով, առանձնապես խոշոր չափերով նյութական օգուտ ստանալու շահադիտական դրդումներից ելնելով, համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերը վերցրելը փաստացի իր դիտապետման եւ տնօրինության տակ, ապա դրանք սահմանված մեկնարկային գնիս թանկ վաճառել համայնքից հողամաս ձեռք բերելու նպատակով իրեն դիմաց անձանց հասարակության, պետության եւ համայնքի օրինական շահերին պատճառելով էական վնաս։ Այսպես, համայնքի ղեկավարը գիտակցելով, որ հողատարածքներում գերեզմանոցների առկայության պարագայում չի կարող հասնել իր համար ցանկալի արդյունքների, 2003 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսների ընթացքում համայնքում գտնվող գերեզմանատներով ծանրաբեռնված 11.6 հեկտար տարածքը վարձակալությամբ տրամադրելու եւ օտարելու նպատակով անձամբ մասնակցելով այդ հողատարածքի վերաբերյալ ուրվագծային հատակագծի կազմմանը եւ հաստատմանը, գործարքի իրականացման համար հաստատել եւ շրջանառության մեջ է դրել համապատասխան տեղեկանք, որտեղ որևէ տեղեկություն չի ամրագրել հողատարածքում գերեզմանատան առկայության կամ հողատարածքը գերեզմաններով ծանրաբեռնված լինելու մասին եւ այն ներկայացնելով որպես գյուղատնտեսական նշանակության 5-րդ կարգի արոտավայր կազմել եւ շրջանառության մեջ է դրել իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ, պարունակող կեղծ տեղեկանք եւ ուրվագծային հատակագիծ, այդ կերպ թաքցնելով նշված հողատարածքում գերեզմանոցների առկայության հանգամանքը, որից հետո կնքելով պայմանագիր, նշված հողատարածքը հանձնել է վարձակալության, այնուհետեւ գիտակցելով, որ ՀՀ հողային օրենսգրքի համաձայն գերեզմանոցներով ծանրաբեռնված հողատարածքի օտարումը արգելվում է, քանի որ ըստ օրենքի պատմական եւ մշակութային հողեր են համարվում նաեւ զինվորական եւ քաղաքացիական գերեզմանոցներով զբաղեցրած հողամասերը, եւ հետեւաբար արգելվում է պետական եւ համայնքային սեփականություն հանդիսացող նման հողամասերը քաղաքացիներին եւ իրավաբանական անձանց, սեփականության իրավունքով փոխանցելը պաշտոնյական դիրքը համայնքային ծառայության շահային հակառակ օգտագործելով հողատարածքը վարձակալած անձի հետ կնքել է անշարժ գույքի արգու վաճառքի պայմանագիր, որով վարձակալությամբ տրված հիշյալ 11.6 հեկտար մակերեսով եւ փաստացի գերեզմանոցներով ծանրաբեռնված հողատարածքը 783,000 ՀՀ դրամով օտարել է վերջինիս եւ որպեսի իր անօրինական եւ հանցավոր գործունեությունն առավել դյուրին դարձնի, 2010 թվականի հունվարին կարգադրություն է ստորագրել Կոտայքի մարզի Քասախ գյուղական համայնքի սեփականություն հանդիսացող գույքի օտարման հանձնաժողովի ստեղծման վերաբերյալ, որի կազմում ընդգրկել է իրեն որպես հանձնաժողովի նախագահ, ինչպես նաև համայնքապետարանի աշխատակազմի աշխատակիցների և ավականու անդամների։ Գործարքն ավարտելուց հետո համայնքի ղեկավարը նախապես պայմանավորվածություն ձեռք բերելով գնորդներից մեկի հետ հողամասերի 1 քառակուսին 15 ԱՄՆ դոլարով վաճառելու վերաբերյալ վերջինիցս պահանջել է եւ ստացել է ընդհանուր 63,588,820.5 ՀՀ դրամ, մինչդեռ դրանց օտարման վերաբերյալ փաստաթղթերում 1 քառակուսի մետրի արժեքը նշվել է մոտ 2,860 ՀՀ դրամ ընդհանուր 29,764,592 ՀՀ դրամ, իսկ մյուս գնորդի հետ նախապես պայմանավորվածություն ձեռք բերելով հողամասերի 1 քառակուսի մետրը 4524-ից 4900 ՀՀ դրամ վաճառելու վերաբերյալ պահանջել եւ համայնքապետարանի գլխավոր մասնագետի գլխավոր հաշվապահի միջոցով ստացել է 3,900,000 ՀՀ դրամ, միջդեռ դրանց օտարման վերաբերյալ փաստաթղթերում 1 քառակուսի մետրի արժեքը նշվել է 2860 ՀՀ դրամ, ընդհանուր 2,289,144 ՀՀ դրամ։ Այսպիսով համայնքի ղեկավարի կողմից պաշտոնյական դիրքը համայնքային ծառայության շահային հակառակ օգտագործելու պաշտոնյական կեղծ փաստաթղթեր կազմելու, իսկ աճուրդային հանձնաժողովի անդամների կողմից այդ արարքներին օժանդակելու հետևանքով համայնքի իրավունքներին եւ օրինական շահերին անզգուշությամբ պատճառվել է ընդհանուր 35,405,084.5 ՀՀ դրամի
էական վնաս։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ համայնքի ավականու անդամներից 2-ին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-308 հոդվածի 2-րդ մասով 2 դրվագ, 314-րդ հոդվածի 1-ին մասով 2 դրվագ, եւս մեկին 38-308 հոդվածի 2-րդ մասով եւ 314-րդ հոդվածի 1-ին մասով համայնքապետարանի գլխավոր հաշվապահին 38-308 հոդվածի 2-րդ մասով, գլխավոր մասնագետին 38-308 հոդվածի 2-րդ մասով եւ ՀՀ քրեական օրենսգրքի 314-րդ հոդվածի 1-ին մասով, աշխատակազմի քարտուղարին եւ երկու առաջատար մասնագետներին 308-րդ հոդվածի 2-րդ մասով 2 դրվագ, 314-րդ հոդվածի 1-ին մասով 2 դրվագ։ Ավելի վաղ ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 1-ին մասով, 308-րդ հոդվածի 2-րդ մասով 2 դրվագ, 314-րդ հոդվածի 1-ին մասով 3 դրվագ եւ 315-րդ հոդվածով Քասախ համայնքի ղեկավարին առաջադրված մեղադրանքը փոփոխվել եւ լրացվել է, նրա նկատմամբ, որպես խափանման միջոց ընտրված կալանավորման ժամկետը վարույթն իրականացնող մարմնի միջնորդության հիման վրա դատարանի կողմից եւս 2 ամսով երկարացվել է։ Ռոբերտով, Սերժով, Վանեցյանով, Դաշնակներով գինարբուքի թեշպահին Հրանտին խնդրել են, թե ախպեր Համոզի Փաշինյանին։ Լյովա Եղիազարյան։ Հանրապետություն կուսակցության անդամ Լյովա Եղիազարյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. Հրանտ Բագրատյանն ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ վարչապետին շատ քիչ ժամկետ է մնացել. Եթե մեղագը քաղաքական բոլոր ուժերից ներողություն խնդրի, ես պատրաստ եմ ստանձնել իր դեսպանը լինել, որպեսի երաշխիքներ ստանա եւ հանգիստ հեռանա, ասել է նա։ Այս մարդը նոր տարվա գինարբուքի խումարից հաստատ դուրս չի եկել, կամ էլ տղերքով, Ռոբերտով, Սերժով, Վանեցյանով, Դաշնակներով գինարբուքի թեշպահին Հրանտին խնդրել են, թե ախպեր Համոզի Փաշինյանին, որ մեզնից ներողություն խնդրի եւ հանգիստ հեռանա, թե չէ։ Այս ավանդական միամիտն էլ հավատացել է, երկրի վերածննդից կատաղած համատարած ջղաձգություն է սկսվել ռևանշիստների ճամբարում, հակառակ դեպքում ինտելեկտուալ Հրանտը այդպիսի խելապակաս մտքեր չեր արտաբերի։ Եվ ընդ որում են պնդումները, որ հարակվեի շուրջ պայմանավորվածություններ կան, ովքեր պիտի մասնակցեին հարակվեին։ Ես ուզում եմ պարզաբանել, որ սա նույնպես մեր ժողովրդին մոլորության մեջ գցելու փորձ է։ Այո, բանակցային փաթեթներում, այդ թվում 2015-16 թվականներից հետո քննարկվող եղել է հարակվեի դրույթ, և ասվել է, որ այդ հանրաքվեն պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի խնդրում եմ ձևակերպումներին ուշադրություն դարձրեք, որովհետև առաջին հայացքից ոչ մի տարօրինակ բան այդ ձևակերպումներում չեք գտնելու, որ հանրաքվեն պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտում, թվում է թե ամոնից նորմալ է, բայց չկա ընդգծում, իսկ որտեղ է տեղի ունենալու այդ հանրաքվեն։ Հարակվելի արիալը նկարագրված չէ, եւ սա սկզբունքային կարևոր հարց է, որտեղ Ադրբեջանը միշտ ունեցել են դիրքորոշումը, որ իր սահմանադրության համաձայն եւ իր տրամաբանության համաձայն իր միջազգայնորեն իր տարածքի մաս համարվող որևէ հատվածի կարգավիճակի հարց կարող է ճշգրտվել միայն այնպիսի հարակվելով, որը պետք է տեղի ունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում։ Եվ սա եղել է բանակցություններում Ադրբեջանի դիրքորոշում։